Realitatea arustate suțean vocio, patrastvați ira cam pat muțiunerea canatese achkerov, barior, duc, ciște rustale sărane către el, aracina lichi eteruma canatesne. Voci foca pau va grăva șianța în calirea viceacneriț, vor te caro în cait nivel mezanița în cah, sa imanalov hișec, a canatesnere amenuren, nran cazm patrasten, ușadir, zimvas de sa fotoaparat nerov. Merg la vaguina canatesnere, paparații nernen, ofcherete vumen vor fixen ain, incea în pesce, ansovore. Ai sorțirea grum. Նա կանատեսն է լինում քաղաքի ամենասկանդալային իրադարձություններին։ Դաշան տեսի ենթարկվեցի ու կոսեցի հիշողությունը։ Ազգային երաժշտական մրցանակաբաշխության ընթացքում կոտրվեցին մրցանակները։ Միակ ականատեսը նա էր, Կամո Թովմասյան։ Ատենց են միջև հիմա ոտնեք չիմացավ, թե ինչու կոտրվեցին կամ ինչպես կոտրվեցին կամ ինչու դուրս եկան լրագրողները, բայց մեղավորները փաստորեն մենք էինք։ Ինչպես Վազգեն ջան։ Բացի թողնեմ ասա։ Մեր քաղաքում շոտլանդական փարթի։ Ականատեսի անմիջական մասնակցությամբ։ Ի վերջո ինչ է կատարվում քաղաքի ամենասկանդալային փարթիների ժամանակ։ Ինչի են ընդունակ հայ երիտասարդները։ Ականատեսը գիտի։ Զարմանալի, ծիծաղելի, ուրախ նկարանումներ ու բացառիկ վիդեոներ։ Ականատես։ Եթե դու այդ բիզնեսում ես կոպիտ ասած, դու պետք է ունես փակ բերան եւ շատ կարճ լեզու ու խոր ականջներ։ Կամո Թովմասյանը, Կամո բլոգը եւ կամայականությունը։ Նա հանդիսանում է ակումբային յուրահատուկ ազդագիր, անգիր գիտի որտեղ ինչ է կատարվում, ինչի համար, ինչ է սպասվելու։ Այսօրվա ականատեսը Կամո Թովմասյանն է, ով գաղտնի է պահում իր անձնական կյանքը, բայց սիրով հրապարակում է ուրիշներին։ Նույն Կամոն 95 թվականին համարվում էր ամենաթանկ հոնորարով դիջեյը, օրավարձը մի ամբողջ 2000 դրամ։ Կամո Թովմասյանը հայկական խնջույքների գլխավոր ականատեսը, ինչ է կատարվել քաղաքի ակումբներում, Կամոն հերթով ու հերթականությամբ գնում, մասնակցում ու անմահացնում է ամենահետաքրքիր դրվագները։ Հոպ, ստոպ, դա շատ կարևոր մաս է քան։ Ուրեմն 95 թվականին առաջին անգամ ես մտածեցի պապարացի գաղափարը ու կոպիտ ասած, ստացվում է որ առաջի պապարացին ես եմ եղել համենայնիպես հանրային, ասենք գլամուրային ամսագրերում։ Ով կարող էր պատկերացնել, ի հեճուկը ստնողների տապալեց միլիցիայի դպրոց ընդունելության քննությունները ու դարձավ մայրաքաղաքի ակումբային կյանքի գլխավոր վկան։ Ես այս 5 տարեկան եմ, 16 տարեկան տանում եմ միլիցիայի դպրոց, որ միլիցիա դառնամ, ես մտածված շատ վատ եմ գրում ամեն ինչ, որ կտրվեմ ու բարեբախտաբար կտրվում եմ ու գնում եմ բանակ։ Կամո բլոգի նկարները օգնում են վերհիշել երեկոյան ու գիշերային խրախճանքի մասնակիցներին, ավելին ունենալ ապացույցներ, թե մասնակիցները ինչերի են ընդունակ եղել նախորդ օրը, ինչպես եւ ով էր գինովցած, ով էր հատկապես կորցրել ինքնատիրապետումը։ Ստոպ, սա պատմական կադր է։ Ուրեմն բլոգը իհարկե ինձանից առաջ եղել են շատ բլոգերներ, բայց այդ բլոգերները ներկայացված են եղել, ասենք լայվ ժորնալներում, ստատիկ բլոգի տեսքով, այսինքն ուղղակի մեկ ֆոտո, մի գրաֆիկ, որը քննարկում են, իսկ ես որոշեցի բլոգը դարձնել ավելի լամորային, ավելի գեղեցիկ, ավելի քննարկվող ու շատ կարճ ժամանակում ու կայքն էլ եղավ բլոգի սիստեմով, բայց սայտերի նման, այսինքն գունեղ ավելի վիդեոներով, գովազներով, գործընկերներով եւ այլն։ Թողմածար առայժմ չի նկարել, դրա փոխարեն պահում ու պահպանում է պապենական մի շատ թանկ նկար։ Սա իմ պապն է, պապս եղել է անվանիկի թիկնապահը, սա անվանիկն է, սա միակ ֆոտոն է, որ ես ունեմ։ Սեփական կենսագրության քրոնիկոնը Կամոն անգիր գիտի ու ներկայացնում է սեղմ ու արագ։ Սկսել եմ 96 թվականից աշխատել HFM ռադիոկայանում, հետո DJ-ում աշխատել, ստայլ նախագծերն են L-Style ամսագրում, ուզում եմ հիշացնեմ, որ նաև լրագրող է, նաև ֆոտո պրոյեկտների հեղինակ է, ամեն ինչը ես եմ մտածել, հետո ես նաև ֆիլ Երևան ամսագրի գլխավոր խմբագիրն էի։ Հիմա կարևոր ու պատասխանատու գործով է զբաղված, ակումբային կյանքի մասին իր պատմություններով գրոհել հեռուստատեսությունը։ Հիմա ես նայում եմ, որպեսզի ըստ նոր օրենքի, ուրեմն ամեն ինչ ճիշտ լինի, կադրային ինչ-որ խնդիրներ չլինեն, որովհետև ակումբը չի կարող լինի շատ տիպիկ հայկական, այսինքն այնտեղ մեկ-մեկ ծխում են, խմում են եւ համբուրում են այդ։ Ծանոթացեք, եթե դեռ չգիտեք, Կամո ում աշխատանքը սկսվում է երեկոանիննից, ով տեսնում ու նկատում է ավելին, քան անհրաժեշտ է, եւ որ Կամո բլոգի էջերին անցանկալի ու անհարմար նկարներում է Երևանի երիտասարդությունը։ Կամո Թովմասյան, 29 տարեկան, մեր ամենատեսած ականատեսը։
Ականատես երոս դառնալու համար պետք չէ լինել աշխատասեր, խելացի կամ ընդունակ։ Բախտի գործոնը կարևոր է։ Եթե ունեք բախտ եւ ավելին այն ձեզ ժպտում է ու հաճախ եք ականատեսը լինում ծիծաղելի, դաժան, տխուր կամ ուրախ դեպքերի, ապա Կամոթով Մասյանը ձեզ օրինակ։ Երբ բոլորը քնած են, նա արթուն է, երբ բոլորը խմած են, նա սթափ է, երբ ոչ մեկ չի նկատում, նա տեսնում ու նկարում է։ Օրինակ, միայն նրա աչքի առջև կկոտրվեին ազգային երաժշտական մրցանակաբաշխության մրցանակները, միայն նրա մոտ տեղի կունենար ակումբային սպանություն։ Եվ ամենակարևորը, միայն նա պահը չեր կորցնի եւ կնկարահաներ այդ ամենը։ Ակումբային կյանքի դրվագները ականատեսի աչքերով։ Բնականաբար ակումբային կյանքը լի է վտանգավոր դեպքերով, ընդհանրապես պատմություններով, որոնք եթե դու տեսնես, առավոտ պետք է մոռանաս, անկախ նրանից խմած ես եղել թե ոչ։ Օրինակ ես մի հատ դեպք հիշեցի, ակումբներից մեկը պահանջում էր ուրեմն լուսանկարիչ, ես ինձ ծանոթ տղային ուղարկեցի այնտեղ աշխատանքի ընդունվելու, ու նա ուրեմն նկարել էր միջոցառումը, որտեղ եղել են գոգո պարո աղջիկներ, ոչ թրիպ, ուղղակի գոգո։ Ֆոտոներից մեկում եղել է այդ տղային նախկին նշանածը կամ ոնց ասած ընկերուհին, ու նա ոնց ասած ուրեմն դրանից մի քանի ամիս առաջ գնացել է այդ աղջկա ձեռքը ուզելու, չեն տվել, եւ նա ուրեմն որոշում է վրեժ լուծել, դրում է այդ աղջկա հոր մոտ ու ցույց է տալիս այդ ֆոտոն, տես քո աղջիկը, ուրեմն դու ինչ չտվեցի, տես քո աղջիկը ինչ տեղեր է գնում, ու ֆոտո որտեղ այդ աղջիկն է, հետեւ այդ գոգո աղջիկը պարում է։ Բնականաբար, ասենք ծնողի համար շատ խորթա ու միանգամից նման ֆոտո տենալը, հիմա չեն հասկանում, որ շատերը չեն եղել, չգիտեմ, որ գոգոն սովորական, ասենք փարթի մի մասն է, դա ակումբային մշակույթ է, եթե աղջիկը 11 տարեկան չէ, այդտեղ ոչ մի կրիմինալ բան չկա, ու շատ մեծ խնդրում է եղել, մինչև նույնիսկ այդ ակումբի տնօրենները շատ, չգիտեմ, մի քիչ ուշ փակվեց այդ ակումբը, չգիտեմ դա էլ պատճառը թե չէ, ու առաջին ֆոտոներն էին տպում, որտեղ աղջիկը ոչինչ չան, ուղղակի գոռում անա, վերանը բաց, ասենք ակումբում գոռում է, ու դա համարվում էր, ասենք բոլորը տեսել էս, ասենք կարային, ասենք հա տեսել եմ, բայց ի՞նչ անում, ոչ մի բան, ուղղակի գորմա, բայց տեսել ես կարային ժուրնալում, կլուբում, դա հնչում էր ոնց որ ավելի վատ, քան տեսել ես Քիմ Կարդաշյանի հոմ վիդեոն։ Նման դեպքեր շատ քիչ են լինում մեզ մոտ, վերջին անգամ եղել է երբ երևի 4 տարի առաջ, այն ժամանակ ռելացվել լավագույն ակումբներ, դա ցավոք սաղի այդ դեպքը ոնց որ պատճառանից հասա, որ քիչ ավելի ուշ այն արդեն, չգիտեմ, միգուցե դա վերջնական պատճառը փակվեց, հիշում եմ, այս բանությունը նույնիսկ նո այնքան մասշտաբի, որ կենտրոնական լուրերով էին դա ներկայացնում, ասեն մենք ենք ականատեսերը, որովհետեւ միայն մեր ֆոտոխցիկը ուներ այն, ինչ կարող էր հանդիսանալ, ուրեմն ապացույց, այո։ Ուրեմն նախորդ տարի ես նկարում եմ բեքսթեյջ, այսինքն մինչ բեմ դուրս գալը, թե ինչպես են նրանք պատրաստում աստղերը եւ այլն, ու այդ ժամանակ նկարում էի Հասմիկ Արապետյանին, ուրեմն մրցանակների հետ, այդ բոլոր մրցանակները շարված էին սեղանի վրա, հետո այդ ժամանակ, որ ես նկարում էին, նառան եկավ եւ իր ուրեմն շուբայով փորձեց ինչ-որ կադր ստանալ հետաքրքիր, եւ կպավ եւ կոտրվեց մրցանակներից, կարծեմ երկուսը, ու այդ փաստորեն ականատեսը մենք եղանք, որովհետև իմ ֆոտոխցիկն էր միայն նկարում, այդ նկարները ունեմ, այտենց էլ մինչև հիմա ոչ մեկ չի իմացավ, թե ինչու կոտրվեցին կամ ինչպես կոտրվեցին կամ ինչու դուրս եկան լրագրողները, բայց մեղավորները փաստորեն մենք էինք։ Ես կազմակերպեցի Hollywood Night, այդ միջոցառումը կազմակերպեցի, այնտեղ շատ հետաքրքիր բան էինք մտածել, ուրեմն Կարմիր Գորգը, որը արդեն հոգնեցրել է, որովհետև ես ինքս օգտագործել եմ, փոխարինվեց աստղային Գորգով, ինչպես կար աստղային այդ ուրեմն ուղին Ամերիկայում աստղերի անուններով, այստեղ մեր հայերի ուրեմն անուններով է, դա շատ հետաքրքիր ու շատ նոր էր, բոլորին դուր եկավ, եւ այդ երեկո ոչ թե շատ, այլ բոլոր հյուրերը, երկիչներով, ովքեր պետք է բեմում հայտնվեին, նրանք հոլիվուդյան աստղերի կերպարով են, երկիչների երգչուհիների, ասենք Շպրոտը Մադոնայի կերպարով էր, Արփին Լեդի Գագայի, այդպես մոտ 20 անուն, եւ նրանց բոլորի համար կարվել էին հատուկ զգեստներ, հատուկ պարիկներ, մազեր, այդ մի ամբողջ խումբ էր աշխատել, սկսած դիզայներներից, Վահան Խաչատրյանից, ֆեշըն բլոգից, ստիլիստներից, մի խոսքով։